դաշնամուր լարող եւ վերանորոգող։ Դպրոցը ավարտելուց հետո պատճառ հանդիսացի վերաշտական դպրոցից հետո գնացի դաշնամուրի ֆաբրիկա եւ այնտեղ սովորեցի մասնագիտությունը։ Ցանկացած մարդ կարող է սովորել։ Դրա համար պետք է ուրեմն մասնագիտությունը պահանջում է ինչ անել՝ մարզել ականջդ։ Այնքան պետք է պարապես մարզես, որ կարողանաս օբերտոն լսես լարերի համապատասխան հնչողություն։ Օրինակ նույն նոտայի տակ է երկու լարերն էլ, բայց հիմա մեկը բարձր է, մեկը ցածր է, այսինքն մեկը կամերտոնային վիճակ ունի, իսկ մյուսին լս մեկ վա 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 վա, ահա մոտիկանում ենք, ձայնային ալիքը մեծացավ եւ գնալով սա պետք է հարթվի, գա մեկ ուղիղ գից։ Ոնց որ թե մեկ լարա հնչում, չէ՞։ Լսում ենք ինչ որ ավելնորդ։ Այսա մասնագիտության հիմքը սա է։ Ինձ բավականին օգնեց երաժշտական կրթությունը։ Մարդը պետքա մենակ գործիքով չանի, ինքը պետքա կուլտուրան, երաժշտությունն էլ իմանա։ Այդ ինքը երաժիշտների հետ պետք է շփված լինի, ինքը պետքա իմանա ով ինչ սեպտեմբերն է սիրում, որ երաժիշտը, որ դաշնակարը, որ սեպտեմբերն է ականջին սովոր։ Դա մեծ բան է, դա շփվում է կյանքի փորձ է, հնարավոր չի։ Ուղղակի մարդը գա, դա բան չի, փականակագործ չի։ Չեմ ուզում նեղացնել փականակագործներին, բայց լավ փականակագործնել է արվեստ, ոչ թե արհեստ։ Ինձ որ հարց տան, ես բնութագրում եմ եւ արհեստ եւ արվեստ։ Շատ ծանր ժամանակներ ենք ապրում։ Չգիտեմ հետևանքները ինչ կլինի, բայց ես չեմ տեսնում ապագա։ Սովորողներ չլինեն, աշակերտներ չլինեն, դա կմարի։ Աստված ոչանի, արդեն մարում է։ Այս կուլտուրան կենթանի նվագի պետքա պահել ինչքան հնարավոր է։ Կոնսերվատորիայում կամ երաժշտական հաստատություններում մտցնել որպես դասարան, լարողի դասարան եւ վարպետները դասավանդեն եւ մասնագիտություն դառնա դա։ Հայերեն թարգմանաբար այս գործիքը թևավոր սեղանի նման, սա կոչվում է դաշնամուր։ Իսկ հորիզոնական կանգնածը դաշնակ։ Բասերը ինչքան երկար, այնքան հնչողությունը արքայական է հնչում։ Հիմա նույն դաշնամուրը մի մետրանոց բարձրությամբ, ընդամենը 70 սանտիմետր է բաս լարերի երկարությունը, իսկ այստեղ 2 մետր 20 սանտիմետր է։ Բա դրա հնչողությունը այլ է, հռնդոցով։ Բարտոլոմեո Քրիստոֆորի, իտալացի վարպետ։ Իտալիա, որ ասում են վարպետ, ջութակի վարպետ են հասկանում, Ստրադիվարիուս, Գվարների եւ Գվադանինի եւ այսպես շարունակ։ Բայց ոչ մեկի մտքով չի ասում, որ իտալացին կարող է դաշնամուր։ Մեծամասամբ գիտեն գերմանական դաշնամուր, գերմանական դաշնամուր, ուրեմն հիմնադիրը գերմանացի է, ոչ իտալացի, Բարտոլոմեո Քրիստոֆորի, որ այսօր ընդամենը աշխարհում 3 հատ գործիք է պահպանվել իր գործիքներից։ Արցախում վերջի 10-15 տարին շատ եմ հաճախել, այնտեղ Մոնսերատ Կաբալյան գաստրոլների եկել եւ իմ լարած գործիքով ինքը երգել է։ Հիմա հեշտ միջոցի են անցել, ամբողջ աշխարհն էլ համարյա թե դրան է գնում, այդ ինչ որ էլեկտրական ապարատներ կամ բաներ կամ, որոնք հնչողություններ են տալիս, ասենք հնչող կամերտոններ են, դրանցով լարում են, բայց այս վերևի մասում կամ ստեղ այդ ապարատը չի տա այդ ձայնը։ Սա պիտի լսես դու, իսկ օկտավան պիտի լսես։ Դաշնամուր լարելու մասնագիտությունը չի կարող հնանալ, ուղղակի ժամանակը իր խոսքը ասում է, տեխնիկան։ Ժողովուրդը գնում է էլեկտրոնի, էլեկտրոպիանոներ, հեշտ արդեն, դեղ լարել պետք չի, բան չի, տեղ չի զբաղացնում, թեթև է, կարող են երկու ձեռքով վերցնել, այստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ տանել։ Ինչ խոս, բնականին ոչ մի բան չի փոխարինի։ Սա է իսկականը, սա է իսկականը, բնությունը։
բնությունը տալիս է, ձայնից դու ձայն ես անում, երաժշտություն ես ստեղծում, էլեկտրոնայինից մեկը ինչքան էլ նվագես, այդ հաճույքը չես ստանա։ Երաժշտությունը սկսում է Լարվածքից գործիքի։ Ինձ համար հնչողությունը մի քիչ բարակոտ էր, բայց շատ հաճելի էր, Լարվածքը հիանալի էր, մեր վարպետը շատ լավ լարել է, հիանալի, ամենալավագույն վարպետներից է Երևանի, պետք է երաժիշտը պահանջի, դա իր հարգանքն է, իր գործիքը պետք է ինքը լավ զգա, որ կարողանա ճիշտ արտահայտի երաժշտությունը։ Եթե գործիքը լարված չլինի, ինքը երաժշտությունը չի կարողանա ներկայացնի, ոնց որ ինքը ուզում է։ Մենք ճիշտ ենք լսում մեր ներսում, որ լարած չի լինում դաշնամուրը, ինտերվալները սխալ ես լսում, սխալ երաժշտություն է կառուցվում արդեն, երաժշտությունը չես կարող կառուցել, չի ստացվի երաժշտություն։ Շատ հաճելի է, որ գործիքը նորմալ է հնչում, բավականությունն է պատճառում և ինձ, և հանդիսատեսին։